Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Աֆանեսյանն եմ, Real Maker։ Ձեզ ինչպես դիմեմ։ Գոհար։ Շատ հաճելի է, Գոհար ջան։ Մի քանի հարց կարելի է ձեզ։ Խնդրեմ։ Հիմա տեսա, որ ուշ ժամ է, դուք ուշ ժամին աշխատում եք ու դա շատ գովելի է։ Ինձ հետաքրքիր է, կյանքում ինչ նպատակներ ունեք։ Ճիշտ ասած, ես Արցախից եմ եկել, այստեղ եմ։ Ես ուզում եմ, որ մեր այս քաղաքը նենց կարևոր լինի, մաքուր լինի, մարդիկ սիրեն մաքրությունը, ինչ ա նշանակում։ Անկախ նրանից ցերեկային ա, թե գիշերային գործ ա, բայց պետք է մաքրությունը շատ սիրեն։ Կյանքում ինչ երազանք ունեք։ Ուզում եմ, որ խաղաղություն լինի աշխարհում։ Ինչ նպատակ ունեք, որ գնում եք դեպի այդ նպատակը։ Որ մարդիկ լավ լինեն, առողջ լինեն։ Ո՞րն է ձեր համար կյանքում իրական երջանկությունը։ Իմ ընտանիքը, իմ ամուսինը եւ իմ ծնողները։ Իսկ դուք դժվարությամբ եք կատարում այս աշխատանքը, այս ուշ ժամին, ցուրտ եղանակին։ Չէ, մեծ սիրով եմ կատարում։ Ի՞նչն է ձեզ ստիպում մեծ սիրով կատարել այս աշխատանքը։ Սիրում եմ, ուզում եմ, որ ամեն ինչը լավ լինի, դրա համար մեծ սիրով եմ անում։ Նենց չի, որ ասենք իմ համար էսի դժվար է։ Չէ, սիրով եմ անում, սիրում եմ մաքրության տեսակետից, ամեն ինչ ուզում եմ լավ լինի։ Դրա համար մեծ սիրով աշխատում եմ։ Գիշերվա 1:45-ը։ Ես նկարեցի այս կնոջը, որ բոլորը տեսնեք, որ ցանկացած աշխատանք մեր հասարակության մեջ ունի իր յուրօրինակ ու կարևոր նշանակությունը։ Երբեք մի ամաչեք նրանից, ինչ անում եք, միայն թե դա լինի ի բարօրություն բոլորիս։ Գոհար ջան, եւ վերջին հարցը։ Ինչ խորհուրդ կտաք մարդկանց, որ ազատվեն չարությունից, հպարտությունից, մեծամտությունից ու մի քիչ ավելի սիրով ու ավելի թեթև ապրեն։ Երևի թե եկեղեցի պիտի գնան, մաքրվեն, հոգիներին մաքուր լինի, մի քիչ Աստծո կողմից լինեն, սիրված, ճանաչեն Աստծուն։